Մայիսի 1-ից կմեկնարկի Երևանի կենդանաբանական այգու հերթական տարեշրջանը։ Այցելուները սակայն դեռ որոշ ժամանակ չեն կարողանա օգտվել այգու մուտքի մոտ տեղադրված խաղային ատրակցիոններից։ Փակ կլինեն նաև սրճարաններն ու հանրային սննդի մյուս կետերը։ Պատճառը 5 տնտեսվարողների հետ 6-ամսյա պայմանագրերն են, որոնց ժամկետները լրացել են։ Տնտեսվարողներին հանդիպելուց հետո այգի այցելել Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Վիրապյանը։ Զգուշացել են, քանի օրա որ դան բաց են, լիքը դատարկեն, այլե որ չեն արձագանքել։ Ինքը որոշել ենք այսօր, որ պիտի գարանանում դան ինչ են երկանացնենք արդեն։ Ձեր տարածքում հիմա հակահրդային խնդիր որ էստեղ։ Ո՞նց եք բացելու այդ տարածքը։ Ջարդելով։ Ո՞նց է ջարդելով։ Ի՞նչ անշնակում ջարդելով։ Բանում իրա դեն, եթե բանանին են, որ չի արդարվել։ Ինչի՞ չունեք դուք։ Վերջացել է պայմանագրի ժամկետը իրան։ Ապրիլի 25-ին տնտեսվարողներին ուղարկվել են գրավոր ծանուցումներ, որպեսզի նրանք իրենց պատկանող գույքը հեռացնեն այգու տարածքից։ Տնտեսվարողները սակայն հրաժարվում են կատարել պայմանագրով ստանձնած պարտավորությունները։ Մենք չունենք որևիցե փաստաթուղթ, որևիցե թույլտվություն, որ իրենք իրավասուն այդ երկարաժամկետ գործունեություն ծավալել, բացի այն ոչ իրավաչափ պայմանագիրն էլ եթե կա, թույլտվություն տարածքի օգտագործման թույլտվության պայմանագիրը ոչ միտեղ գրանցված չէ, իր ժամանակն էլ արդեն լրացել է։ Հիմնավորում են այն դրդապատճառով, որ իրենք ունեն նախկինում պայմանավորվածություն են ունեցել։ Մենք մանավոր պայմանավորվածություններ չունենք եւ չենք ունենալու։ Մեր բոլոր պայմանավորվածությունները դա փաստաթ խտավորված լինելու։ Քաղաքապետարանը կհայտարարի մրցույթները եւ այն մարդիկ, որոնք որ կհաղթեն մրցույթներում, այն մարդիկ, որոնք մասնակցեն աճուրդներին եւ ամենահարմար պայմանները կառաջարկեն քաղաքի եւ կենդանաբանական այգու համար, այդ մարդիկ էլ իրավունք կունենան շարունակելու կամ տնտեսվարել կամ նոր տնտեսվարողներ կհայտնվեն։ Բնականաբար այս մարդիկ, որոնք որ հիմա իրենց գույքը այստեղ են, նույնպես ազատ իրավունք ունենան մասնակցելու այդ աճուրդներին։ Տիգրան Վիրաբյանը նաև շեշտում է, գործընթացի նպատակն է պաշտպանել երկարաժամկետ բիզնես ծրագրերն ու տնտեսվարողների շահերը։ Որոշ տնտեսվարողներ ոչ միայն հրաժարվում են իրենց պարտավորությունները կատարելուց, այլև փորձում են խոսել սպառնալիքների լեզվով։ Ամենակոշտ արձագանքն են ստանալու այն մարդիկ, որոնք փորձում են սպառնալիքի լեզվով խոսել, այլ ոչ թե օրենքի, եւ մենք բոլոր օրինական ճանապարհները եւ իրավական հիմքերը ստեղծել ենք, որպեսզի մրցակցային լինի ամեն ինչ, եւ մարդիկ իրավունք ունենալու կան մասնակցեն եւ երկարաժամկետ ներդրումային ծրագրեր առաջարկեն։ Կենթանաբանական այգում տնտեսական գործունեություն ծավալելու համար մրցութային փաթեթներն այժմ մշակվում են։ Պատրաստ լինելուն պես դրանք կհրապարակվեն եւ բոլոր ցանկացողները կկարողանան մասնակցել այգու տարածքների վարձակալության մրցույթներին։